Ժողովուրդ, էն որ ասում եք, Ալեքսանյանն ա բերեր հացը Կազախստանից։ Վերջում Ալեքսանյանին ստիպեցին վճարել։ Չէ, մենք տեսանք Ալիևը Կազախստանում դրա մասին հայտնեց, իլա հայտնելու հետո Փաշինյանը ասաց ու ասաց՝ կարող է Ալեքսանյանն ա։ Հիմա դե վճարում Ալեքսանյանի վրա դրեցին։ Բա խի էին ասում, բան, այդ հաց ենք բերում։ Թող ասեին Ալեքսանյանը իրա ֆերմայի համար անասունների կեր ա բերում։ Չէին իմանում երբ ա մեր սահմանը անցնելու, հա։ Էկոնոմիկայի նախարարը գնացել էր, գիշերը դիմավորում էր, հետո պարզվեց ռուսականն ա, ոչ թե Ղազախստանինն ա, հա։ Այդ մի քանի տասնյակ տարիներ ա արդեն Ալեքսանյանը իրա ֆերման ունի կովերի։ Ամեն անգամ երբ կեր ա բերում, էկոնոմիկայի նախարարը գնում ա դիմավորելու գիշերով և դրա մասին ուրախացած հայտնում ա վարչապետը, այդ կերը հաց ասելով։ Հա՞։ Դե լավ էլի։ Վերջում որ ինքան խոսացի, ինքան գրեցի, վերջում էլ որոշեցին տենց, հա։ Ի դեպ, որ նոր էր եկել տարեվարչապետ, անդադ ասում էի, էս ինչ վարչապետ, ամբողջ օր մտածելակերպ, էս սցենայով կգնանք, էս սցենայով կգնանք, իրեն անունը դրել էի երկրի գլխավոր սցենարիստ, ու արդեն սցենար չէր խոսում։ Էս վերջերս էլի լսեցի, էլի սցենարով ա գնում։ Հիմա արդեն ինքը, ու զգուշ եղեք մարդիկ, զգուշ եղեք, իմ կարծիքով իրան զանգել են, Թուրքիայից ջղայնացել են, որ ինչ ուժեր կան, ռևանշիզմ, բողոքականներ, կարգի բեր։ Հիմա ռեպրեսիաներ ա լինելու, ինձ թվում ա, սաղին ձերբակալելու են։ Եթե սպանություններ չլինեն, չգիտեմ, բայց ես չունեմ տվյալ, բայց ինձ թվում ա իրան դժգոհել են իրանից, որ ժողովուրդը իրան լավ չի պահում։ Թուրքերի անունով չի երդվում, բողոքականներ կան, դանդաղում ես, սսկվածրու ոնց ուզում ես, ուզում ես մորթի, ուզում ես փակի, ինչ ուզում ես արա։ Ինձ տենց ա թվում։ Շատ զգուշ եղեք, որտեվ ինքը ինչ էլ ընդերից ասեն, ամեն ինչ կանի։ Ամեն ինչ կանի։ Որ ես երբ ասում էի, Ալիևը հենց նենց չի ասել, դեռ մինչև պատերազմը, որ ես ինչ ասեմ, մինչև պատերազմը, ես ինչ ասեմ Փաշինյանը կանի, ես կոմպրոմատ ունեմ իրա վրա։ Կյանքը ցույց տվեց, ինչ ասում ա, էդ էլ անում ա։ Փաշինյանը ասեց, ես էլ կոմպրոմատ ունեմ, նենց կանեմ, որ իրա երկիրը ինչ կլինի, в общем, կարամ վնասեմ, իրա երկիրը կայունություն չի լինի իրա երկրում, այդպես բան։ Դե թող ասի, հետո էլ ասեց, էդ ասում եմ, որ իրանց, հետո որ ինձ թվում ա, իրա ասածը չեմ լսել, բայց ասում են, որ իրեն ասել են, բա ինչի՞ ես քո կոմպրոմատը ներկայացնում, ինքը ասել է, որ ես ասում էի, որ իրենց մոտ էր գունավոր հեղաշրջում կլինի։ Չգիտեմ, իրա բերանից չեմ լսել, ուրիշներից եմ լսել, որ ինքը այդպես է ասել, իմ այդ կոմպրոմատ չէր։ Այդ կոմպրոմատ չէր։ Դու խոսացել ես կոմպրոմատի մասին։ Քո իրա խոսած իրա երկրացիներն կուզենան իրանց մոտ հեղափոխություն լինի, դե հեղափոխություն, իշխանաթողություն բոլոր երկրներում էլ կան ուժեր, որոնք ուզում են։ Հաստատ կան։ Այդ ստեղի ասելով չի, կոմպրոմատը ուրիշ բան ա, որ քեզ չեն ընդունի, չեն ընկալի, չեն ուզի, կհանեն, կշպրտեն։ Ո՞ւր է այդ կոմպրոմատը։ Իսկ այն մարդը ասեց, որ Փաշինյանի դեմ կոմպրոմատ ունեմ, ինչ ասեմ կանի, մենք տեսնում ենք, ինչ ասում ա, անում ա։ Այն մարդը ստից բան չի ասել, ինչ ասել ա, նա էլ կատարվել ա։ Մերը, լավ, չասեմ, հա, մերը ոնց ա։